Ես տեսնում եմ ոնց են տղաները նայում աղջիկներին, ով մի քիչ տարբերվում է իրենց հագուստով։ Ժողովուրդ, հարց։ Ինչի՞ց ա, որ Հայաստանում այսքան շատ են ուշադրություն դարձնում հագուստին։ Մանավանդ աղջիկների հագուստին։ Խոսքը այն մարդկանց մասին չի, ով վուլգար է հագնվում կամ ցենզուրից դուրս։ Ոչ։ Խոսքը այն մարդկանց մասին է, ով հագուստով փորձում է ինքնարտահայտվի, ով փորձում է ստիլնա հագնվի։ Ես տեսնում եմ ոնց են տղաները նայում աղջիկներին, ով մի քիչ տարբերվում է իրենց հագուստով։ Մի հատ ձեզ նայեք։ 5 հատ տղա ա կանգնած, միանման հագնված, միանման պրիչոսկեկով, միանման զեներով, միանման ռեպլիկներով, ոչ մի բանով չեն տարբերվում ու իրենք կարծում են, թե իրանք շատ նորմալի մեջ են։ Հա, նորմալի մեջ են, բայց ո՞ւմ ա պետք էդ նորմալը։ Կամ աղջիկը սպորտզալ ա գնում ու սպորտզալում հագնվում ա սպորտային շորեր ու էդ համարվում ա ցենզուրից դուրս կամ չգիտես ինչ։ Սպորտզալում սպորտզալի շորերն ա, դրսում դրսի շորերն ա, ռեստորանում ռեստորանի շորերն ա։ Ու եթե մարդ փորձում ա ինքնարտահայտվի, ստիլնա հագնվի, պետք չի այդքան ուշադրություն դարձնել վատ հայացքով։ Դրա մեջ վատ բան չկա։ Կարևորը դա սիրուն լինի ու ցենզուրի մեջ։